Բարև ձեզ, ժողովուրդ ջան, այսօր մենք խաղալու ենք Minecraft, ու դուք գրեք, թե իմ տունը սիրուն ա Minecraft-ում, թե չէ։ Սա արդեն մտանք, մի հատ սպասեք, դրսից ցույց տամ, էս իմ կատուն ա, ծանոթացեք, Միկի ա անունը։ Արի, Միկի ջան, ես իրան պահում եմ երկրորդ հարկում, չնայած սաղ կենդանիներիս էլ երկրորդ հարկն եմ պահում։ Ո՞ւր ա։ Արի ստե, արի, Միկի ջան, արի, չկարացավ բարձրանա, ժողովուրդ։ Արի էս կողմով։ Գալիս ես։ Էս այ հիմա կա բարձրանա։ Սենց աստիճան եմ ես ստե սարքեմ։ Ու էսա տունս ցույց կտամ։ Մի հատ սկզբում, բայց դրսից եմ ուզում մանրամասը ցույց տամ։ Մի վայրկյան համբերի։ Նստի դե։ Ահա, всё։ Հիմա մի հատ դրսից ցույց ենք տալի իմ տունը։ Սա իջնեմ, ցույց տամ։ Իմ տունը հələ որ երկու հարկանի ա, բայց ուզում եմ երրորդ հարկն էլ անեմ, որ երրորդը անեմ, չգիտեմ, չորրորդ էլ անեմ, թե չէ, և երրորդը մենակ կանեմ ու վերևն է մի հատ տանիք կսարքեմ սիրուն, բայց հələ որ տանիք չեմ անում, որովհետև երրորդ հարկ էլ պետք է անեմ։ Այս ինչ գործ ունի ստե։ Սա սաղ տեղից ցույց կտամ։ Սա էսի ես սկզբում ուզեցա գարաժ սարքեմ, հետո մոդ քաշեմ, այդ, նու, ավտոյի մոդ քաշեմ, որ մեջը ավտոս կայնացնեմ, բայց դե որ չկարողացա, այդ մոդը իմ սերվերի վրա չէր քաշվում, ես էսի սարքեցի ուղղակի ձիերի բանը։ Էս այ սենց ա տունս։ Ստե մի հատ բալկոն կա, բայց էլի եմ էլի բալկոն անելու երրորդ հարկում ուղղակի։ Հեսա գնամ ներսից ցույց տամ բոլոր սենյակները, որ արդեն արել եմ։ Ստե էլ զանգակ կա։ Ստե էլ զանգակ կա ու մեկ է ստե։ Սենց հոս ենք ալի, մտնում ենք, ստե կարմիր գույնի գորգ ա փռած, հատուկ մեր համար։ Ուրեմն, էսի հյուրասենյակն ա, էս կամին ա, կամ վառեմ, սա մի հատ զաժիգալկա վերցնեմ, վառեմ։ Հեսա։ Հեռացնում ենք, ուղղակի սխմում ենք վրան ու վերջ, վառվում ա ինքը։ Էստե սեղան ա, սենց կարաս աթոռը նստես։ Սա կողքից ցույց տամ մի հատ ոնց է նստում։ Չնայած, հալա, այսինքն կարաս նստես վրան, ստե էլ կարաս նստես։ Հեսա նստանք, դիվանին է կարաս նստես։ В общем, շատ հարմար ա։ Սա ստե էլ սենյակ կա, ստե, օրինակ, ինչ-որ ճաշ եմ պատրաստում, բան, դանակներն ա կախած, էսա։ Դանակները կախած ա, ստե վարունգ են կտրում, ուղղակի տեղ չկար, դրել եմ էս բանի, ռակվինի մեջը։ Էսի չգիտեմ ինչ ա ախպերս ա դրել, էս հաց ա, պիցցա, պեչենի, ձմերուկ ու էն էլ չգիտեմ ինչ ա, ոնց որ պղպեղ ա ինչ-որ։ Ու նույնպես կարող ենք նստել։ Հեսա։ Նստում ես, մի հատ ձմերուկ ես կողմից վերցնում, հեսա, ու ուտում ես։ Լավ, դրենք տեղը։ Всё, հելանք։ Էսի իմ աղբորն ա, աղբորս սենյակն ա։ Վախ, քանդեցի։ Մի վայրկյան հեսա դնեմ։ Այս սրանից հաստե դրած, հեսա։ Բերեցինք։ Ստե կախիչներ կան, էս իրա, ոնց ասեմ, bedroom-ն ասենց։ Բանը, քնում ա, էստե։ Աղբորս հետ միասին ենք էլի սարքում, էս ինքն ա սարքել, սաղ իրա սենյակը, սեղան ա աշխատանքի։ Երկու սենց պոլկեք են գրքերի, իրա շունը, չգիտեմ, խի սենց բան ա հագցրել վրեն։ Էս ինչ ա։ Հա, լույսը անջատում, միացնում։ Ելանք ստեից, վայ, չհելա։ Ահա, հիմա ելանք։ Ուրեմն, էս է իմ սենյակն ա։ Էսա, էս ինձ խնդալու նկար եմ կախել ստե։ Խաղալիք ա սենց փափուկ, էլի գրքերը, սենց լամպա, կամ միացնում եմ, սա։ Ստե ես եմ քնում, էսա էլի գրքերի պահարանն ա, ստե էլ կամ նստեմ ձմերուկ ուտեմ, էսի աշխատանքային սեղան ա, ու չգիտեմ, խի հավեսս տվել ա նոր տարվա նման սենց զարդար եմ էլի սենյակս։ Հիմա հելանք երկրորդ հարկի սենյակն է ցույց տամ։ Բարձրացանք։ Էսի ստե զուգարանն ա, հեսա, զուգարան թուղթը, զուգարանը, հեսա կանգ նստենք ստե։ Ստե երկու հատ լվացարան ա, չգիտեմ խի բամբուկ եմ դրել ստե, երեք հատ, սրբիչներն ա բան, ստե հայլին ա։ Էսի էլի իմ աղբոր բանն ա, սենյակն ա, երկրորդ հարկի, բայց դե ինքը հələ որ չի մտել ու ոչ մի բան չի դրել ստե։ Մի քիչ կիսատ ա էլի երկրորդ հարկը սարքած։ Պետք է շարունակեմ։ Էս էլ իմ կատուն ա Միկին, շունս ա Բոնին։ Թութակիս անունն է, հələ չեմ դրել, կոմենտներում գրեք ինչ անուն դնեմ թութակիս։ Էս ա ստե սենց ինչ-որ աման ա դրած, թղթեր են, շախմատ եմ ասում, շաշկի կա, ստե էլի թղթ են, զանգակ էլ կա ստե։ Էս ա, լամպը, ստե նկարելու տեղ կա, սենց նստես նկարես, ծաղիկ ա, էլի գրքի պահարան ա, ստե կամ շոր դնեմ ինչ-որ, փուչիկներ, նկար նույնպես, ստե սունդուկից կամ այս բանից դիսկը վերցնեմ, փեդի տեղը դնեմ ու այս դիսկը մտցնեմ այս բանի մեջ։ Նայեք երգը։ Թութակը вообще պետք է պարի այդ երգի տակ, բայց նա մեկ-մեկ չի պարում։ Մի օր որ բռնեցնեմ, ցույց կտամ ոնց ա պարում երգի տակը։ Լավ, հանենք։ Ահա։ Դնենք տեղը։ Դե ժողովուրդ ջան, այսքանն էր առայժմ։ Մյուս անգամ կմտնեմ, էլ ցույց կտամ իմ տան շարունակությունը, որ արդեն սարքեմ կամ ձեր հետ միասին կսարքեմ։ Դե ինչ, ցտեսություն ձեզ։